230 միլիոն դոլարի Լոռու մարզում շինարարությունն է ընթացքի մեջ եղել 25 թվականին, 26-ին 300 միլիոնի ենք հասնում։ Սա 10 մարզերից մեկն է ընդամենը։ Ուր գնում ես աշխատանք է արվում անընդհատ։ Խաղաղությունը ամենակարևոր ձեռքբերումն ամրագրել ենք ու կարիք կա հարատև դարձնելու, ամրացնելու։ Կառավարությունը նախորդ 5 տարում ահռելի աշխատանք է արել, 5000 կիլոմետր ճանապարհ ենք սարքել։ Հպարտությամբ եմ գալիս Մոտկոր, որովհետև այս կարևորագույն ծրագիրը հաջողվել է անել։ 33 կիլոմետրանոց ճանապարհ է, ճյուղավորվածներն էլ հետը դեպի գյուղեր, մոտ 6 միլիարդ դրամ ծախսվեց, 15 միլիոն դոլար։ Դա ձեր վճարած հարկերն է, ժողովուրդ ջան։ Ենոքավանի ճանապարհը բերվում է միացվի Աթանին։ Տավուշի մարզից մինչև Ենոքավանի գլուխը արդեն ասֆալտ է։ Ստեղ արանքին մի կտոր է մնում Ենոքավան Աթան կապելու, երկու փուլով արդեն նախագիծը անում ենք։ Ահռելի ծրագիր է, 10 քանի միլիարդ։ Էդ էլ այդտեղից բերելու ենք, երկու մարզը կապենք ռազմավարական ճանապարհը, նաև տուրիստը Ենոքավանից արագ կհասնի Աթան։ Մեր երկիրը մեր տանից շատ ենք սիրում, քարը քարին դնելով առաջ ենք գնում։ Հիմա այս կարևոր ճանապարհը սարքվել է, գյուղի ներսում էլ ահագին համայնքային ծրագրեր է արվում կառավարության հետ համաֆինանսավորմամբ։ Դպալավը։ Դպալավը։